Բարեօր սիրելի ունկնդիրներ, Արցանց հարթակում մեզ հետևողներ, մեր Արցանց հյուրասրահում տեսակապով միացել ենք Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ Տարոն Հովանիսյանի հետ, որն այս պահին գտնվում է Իջևան քաղաքում։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ։ Մինչ մեր բուն թեմային անցնելը, կխնդրեի ներկայացնեք իրավիճակը Տավուշում առուզում առհասարակ, որտեղ հասցրել եք լինել այս օրերին։ Գիտեմ, որ դուք տեղում ուսումնասիրում եք իրավիճակը, այնուհետև կանդրադառնանք մեր բուն թեմային։ Համեցեք ձեր դիտարկմամբ ինչ է կատարվում այս պահին Տավուշում։ Իմ դիտարկմամբ, չնայած ռազմական գործողություններին, կյանքը ընթանում է իր հունով, իհարկե կա զգուշավորություն, սակայն ամեն դեպքում որևէ խուճապի մասին չի կարող խոսք լինել։ Ես երեկ եղել եմ նաև ներքին Կարմիր աղբյուր գյուղում, Բերդում և երկու տեղերում էլ, երկու համայնքներում էլ կարող եմ նշել, որ անհրաժեշտ զգուշավորություն կար, բայց կյանքը ընթանում է իր բնականոն հունով և որևէ խուճապի մասին չի կարող խոսք լինել։ Իհարկե, մյուս կողմից նշված սահմանային գյուղերում ես նաև տեսա ադրբեջանական կողմից հրետակոծված խաղաղ բնակիչների տներ, ենթակառուցվածքներ, որտեղ որևէ մոտ տարածքում որևէ ռազմական օբյեկտ չկար, այսինքն հստակ երևում էր, որ ադրբեջանական կողմը թիրախավորել է խաղաղ բնակչությանը։ Պարոն Հովանիսյան, փորձենք հասկանալ Ադրբեջանի ներքաղաքական կյանքում տեղի ունեցող խմորումները և դրանց հնարավոր կապը հայ-ադրբեջանական սահմանին վերջին օրերին տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Նախ, ինչ տեղի ունեցավ նախորդ գիշերը Ադրբեջանում, հատկապես մայրաքաղաք Բաքվում, սկզբում տպավորություն էր, որ ցույցը կազմակերպված է մեծաթիվ մարդկանց ներկայությամբ, կարծեք ոստիկանությունը ավելի, այսպես ասած, մեղմ էր մոտենում, սակայն լուսադեմին ցույցը ծրեցին բավականին կոշտ միջոցներով։ Երեք արտգործնախարար Մամեդյարովի մասին ինչ-որ անհասկանալի լուրեր տարածվեցին, անգամ նույնիսկ նրա հրաժարականի մասին հայտնեցին որոշ լրատվամիջոցներ, հետո դա կարծեք չհաստատվեց, անհասկանալի վիճակ է։ Ընդհանուր առմամբ ինչ է կատարվում Ադրբեջանի ներքաղաքական կյանքում, համեցեք։ Նախ, այն, որ Ադրբեջանի արտգործնախարարը արդեն դեֆակտո փոխված է, դա իրականություն է, դե յուրեն որոշակի տարընթերցումներ կան, երեկայով ոչ պաշտոնական աղբյուրներից նշվեց, որ հրաժարական է տվել, այսօր արդեն ադրբեջանական լրատամիջոցները հայտնում են, որ ազատվել է աշխատանքից և նրա փոխարեն արտգործնախարարը գուցե ժամանակավորապես նշանակվել Ադրբեջանի կրթության նախարար Ջեյհուն Բայրամովը, միգուցե հետո որոշակի փոփոխություններ էլի լինեն։ Ամեն դեպքում Ադրբեջանի ներքաղաքական կյանքում նաև դատելով թե այդ ցույցերից, թե Իլհամ Ալիևի երեկվա հայտարարությունից զգացվում է, որ հստակ շոկային իրավիճակ է։ Ձեր նշածը, թե ինչու օրինակ ցույցը սկզբից ուղեկցում էին ոստիկանները, հետո ստիպված եղան ցրել, ցույցից առաջ դեռևս պարզ էր, որ իշխանությունները փորձում են իրենց վերահսկողության տակ վերցնել այն, այսինքն կառավարելի դարձնել իրենց համար, որպեսզի ցույցերի ընթացքում հնչեն միայն հակահայկական ատելության խոսքեր, Հայաստանին ուղված ագրեսիվ հայտարարություններ, սակայն ոչ քննադատություն Ադրբեջանի իշխանությունների հասցեին։ Այդ հայտարարությունները իհարկե հնչեցին, և որևէ կասկած չկար, հերթական անգամ երևաց, որ նույն Ադրբեջանի իշխանությունների վարած այդ հակայական ատելության քարոզը իր պտուղները հստակ տալիս է այդ հասարակության շրջանում, բայց մյուս կողմից իհարկե նույն ցուցարարների շրջանում զգալի թիվ էին կազմում նրանք, որոնք գիշերը արդեն 2:30-ի հատվածում հստակ սկսեցին արդեն թիրախավորել իշխանություններին և քննադատել իշխանություններին ու բանակը ադրբեջանական։ Այնտեղ մի դրվակ կար, որտեղ Ադրբեջանի բանակի ներկայացուցիչ էր պաշտպանության նախարարության խոսում ամբիոնից, և նրան սուլում էր ամբոխը ու հորդորում էր հեքիաթներ չպատմել իրենց։ Եվ երբ որ արդեն այդ սահմանը հատեց, իշխանությունները գործի դրեցին ոստիկանության հատուկ նշանակության ուժերին ցույցը ցրելու համար, որոնք կազմ և պատրաստ կանգնած էին, և միանշանակ Ադրբեջանի իշխանությունները այդ ռիսկերը հաշվի էին առել և գիտեին, որ այս իրավիճակում լինելու են խիստ դժգոհություններ իրենց և բանակի նկատմամբ։ Այս պահին էլ բավականին խառն է իրենց մոտ ներքաղաքական իրավիճակը,
ինչ արեց երեկ Իլհամ Ալիևը, փորձեց ողջ պատասխանատվությունն այս իրենց պարտության եւ գրած զգալի կորուստների դնել դիվանագիտական կորպուսի ուսերին եւ անձամբ Էլմար Մամեդյան Ռոբի, հայտարարելով իբր ամեն ինչի համար մեղավոր է երկրի արտգործնախարարը, չնայած իրենք այս պահին փաստացի արձանագրենք, որ պարտվում են ամեն դեպս ավելի շատ ռազմական դաշտում, քան դիվանագիտականում, որ պարտությունը այս պահի ամեն դեպս էական է, իրենց հենց ռազմական դաշտում է, բայց չցանկացավ դա ընդունել։ Մյուս կողմից Իլհամ Ալիևը նաև տեսանք, որ փողոցի հերոսներ անվանեց այդ հավաքված մարդկանց կամ ցանկացած մարդու, որը Ադրբեջանում քննադատում է իշխանություններին պարտություն կրելու համար, եւ ստիպված եղավ նույնիսկ այդ կարգավիճակում իր խոսքերը ապացուցելու համար թվեր հրապարակել, որ ընդամենը 150 մարդ է այսքան օրվա ընթացքում դիմել Ադրբեջանի զինկոմիսարիատներ, և նշեց, որ միայն խոսացողներ են, հա, գործով ոչ ոք չի պաշտպանում այս պահին իշխանություններին և բանակին։ Պան Հովանեսյան, այսինքն ձեր նշածից այսպիսի ենթադրություն կարելի անել, որ Ալիևը փորձում է քավության նոխազ դարձնել Մամեդյարովին, հայ-ադրբեջանական սահմանին վերջին օրերին կրած իրենց, կարելի ասել, պարտության կորուստների համար, թե Ալիև Մամեդյարով հակամարտություն ավելի խոր արմատներ ունի։ Այստեղ ես մի հետաքրքիր բան եմ նկատում, թել նաև դա Ալիև Մամեդյարով հակամարտություն չէ, որովհետև Մամեդյարովը Ալիևի համար պարզապես չինովնիկ էր, լավ չինովնիկ էր ժամանակին, հա, որին բերել էր իր հետ 2004 թվականից, բայց Մամեդյարովը ազդեցիկ դեմք չէ, կլանի ինչ-որ անդամ չէ, այսինքն նա քաշով այդքան բարձր չէ ազդեցությամբ Ադրբեջանով, որ դա լինի Ալիև Մամեդյարով հակամարտություն։ Նա ուղղակի շախմատի քար է, զինվոր, հա, որին անհրաժեշտ պահի զոհաբերում է Իլհամ Ալիևը եւ բավականին կոշտ ձևով ըստ որում, երբ որ նայում ենք վերջին երկու ամսվա իրադարձությունները, թե ինչպես էին падգամավորները թիրախավորում Էլմար Մամեդյարովին, ինչպես էր պետանվտանգության ծառայությունը ուլիսի սկզբին գործողություն իրականացնում եւ ձերբակալում Մամեդյարովի ընկերների նստեյության, որովհետեւ կաշառակերության համար պետք է անձամբ Իլհամ Ալիևից սկսեին եւ բոլորին ձերբակալեին, եթե խնդիրը դա է, հա, ընտրովի էր ձերբակալությունը, դրանք Էլմար Մամեդյարովի հենարաններն էին այդ մարտիկ դիվանագիտական կորպուսում։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ նախապես որպես քաղության նոխազ, նաև իրենց հասարակության աչքին նախապատրաստվում էր Էլմար Մամեդյարովը անհրաժեշտ իրավիճակում նրան զոհաբերելու նպատակով, հա, այդ գիծը հստակ երևում է, եւ միգուցե որոշակի առումով սա նաև ցույց է տալիս իրենց կողմից այս սադրանքի կազմակերպվածությունը, այսինքն նաև ընտրվել էր հավանական ձախողման դեպքում քաղության նոխազը իդեմս Էլմար Մամեդյարովի, եւ այդպես էլ իրականացվեց, բո աշխարի բոլոր մեղքերը ըստ էության Իլհամ Ալիևը վերագրեց Էլմար Մամեդյարովին։ Ես այստեղ նաեւ կուզենայի մեկ կարևոր բան էլ ընդգծել, որ Իլհամ Ալիևը փորձում է անընդհատ դուրս գալ իր իսկ ստեղծած բարդ իրավիճակից, պարտվողական իրավիճակից, եւ ստիպած է լինում վաբանկ գնալ, հա, երեկ ինքը բավականին լուրջ վաբանկի գնաց իր հայտարարությամբ, հաստացի ԵԱԿ Մինսկի խմբի կողմից հայտարարություն հնչեց, որ կողմերին կոչ են անում հանգստություն պահպանել, իսկ դրանից հետո երեկոյան Իլհամ Ալիևը հայտարարեց, որ իրենք ոչ միայն հանգստություն չեն պահպանելու, այլ նաև իրենց պետք չէ ոչ միայն բանակցային գործընթաց, այլ նաև իրենք որևէ հումանիտար քայլի չեն գնալու, անգամ հաշվի չեն առնելու այս համամարտկային համավարակը կորոնավիրուսի, եւ այդ իրավիճակում էլ որևէ պայմանավորվածություն էլ չեն ունենալու ու թիրախավորելու են ըստ էության ամեն ինչ, ինչի հնարավորությունը ունեն, ու խախտելու են բոլոր պայմանավորվածությունները, որոնք երբևէ ձեռք են բերվել կամ ձեռք կբերվեն, այսինքն հաստատի ընդունեց, որ Ադրբեջանը այսօր հրաժարվում է հարգել անգամ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, եւ Ադրբեջանը գնում է ագրեսիայի ճանապարհով, ու ագրեսիան նախաձեռնողը եւ իրականացնողը ինքն էր, դա Իլհամ Ալիևը ինքը ընդունեց ստիպված լինելով, որովհետեւ ինքը իրեն դրեց այդ իրավիճակում, հա, անընդհատ փորձում է շտկել ինչ-որ բան, բայց ավելի մեծ կորուստներ է ունենում, եւ այդ շրջապտույտի մեջ ստիպված է լինում ավելի հեռուն գնալ, ինչը վստահաբար մեր դիվանագիտական
կառույցը մեր արտգործ նախարարությունը վստահեմ շատ փայլուն կերպով կօգտագործի նաև միջազգային այդ կառույցների առջև Ադրբեջանի մարտավարությունը եւ քաղաքականությունը ներկայացնելու համար։ Մամեդիարովի, այսպես ասած, հերացումը, դուք որևէ կերպ պայմանավորում եք հայ-ադրբեջանական հարաբերություններում նրա ավելի, այսպես ասած, հավասարակշռված, քիչ թե շատ մոտեցմամբ, ովքեր կարող են փոխարինել եւ այդ հավանական թեկնածուներին հաշվի առնելով հավանական համարում եք, որ դիվանագիտական հարաբերություններում սրացումը եւս անխուսափելի է։ Այո, Էլմար Մամեդիարովը ինքը ամեն դեպքում կադրային դիվանագետ էր, բավականին խելացի դիվանագետ ընդունենք, հա, եւ այո, ուներ բավականին լուրջ կառուցողականություն, այնքան որքան հնարավոր էր Ադրբեջանի վարած քաղաքականության շրջանակներում, որովհետեւ ինքը ընդամենը իրականացնողն է, մշակողը ինքը չէ, հա, արտաքին քաղաքականության թելադրողը Իլհամ Ալիևն է միշտ եղել, բայց իր հնարավորության սահմաններում ինքը ավելի կառուցողական կերպար էր եւ դիվանագետ էր ամեն դեպքում։ Այս դեպքում կարծում եմ միանշանակ այո, սա ուղղված էր նրան, որ Ադրբեջանը սրանից հետո չի էլ ուզում առասարակ թեկուզ փոքր կառուցողականություն դրսևորել բանակցային գործընթացում, այլ ուզում է վարել միայն ագրեսիվ քաղաքականություն եւ իրենց արտաքին քաղաքականությունն էլ ըստ էության PR ակցիա է լինելու ընդամենը եւ ոչ ավելի։ Արգոս նախարարը հայտարարելու է, անելու է այն, ինչը ասելու է Իլհամ Ալիևը, որ վերջինս հայտարարի։ Ովքեր են հավանական տեխնացիաները, ինչպես նշեցի այժմ ամենը հավանական անունը քննարկվել է Ջեյհուն Բայրամովը, քրթության նախարար, որ ոչ պաշտոնական տվյալների ըստ արդեն նշանակվել է, սպասենք ամեն դեպքում հաստատմանը։ Ես մյուս հավանական տեխնացուն հենց Իլհամ Ալիևի արտաքին քաղաքական հարցերով բաժնի պետ Հիքմետ Հաջիևն է, որը նախկինում արգործ նախարարության խոսնակն էր եւ Իլհամ Ալիևը երեք նրան էլ գովեց, ասաց, որ Հիքմետ Հաջիևն է աշխատում, իսկ արգործ նախարարը չկա, տանը նստած է։ Ալիևի այս ռազմատենչ վարքագծին արդյոք կարող է նպաստել Թուրքիայի այսօրվա պահվածքը, որովհետև Տավուշյան սրացումների ընթացքում մենք ականատես եղանք Թուրքիայի աննախադեպ ակտիվացմանը, ասենք ուղակի միջամտությանը հայ-ադրբեջանական կոնֆլիկտին։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն իր սոցիալական կայքում հրապարակեց Թուրքիայի եւ Ադրբեջանի հիմները եւ գրեց. «Մենք պատրաստ ենք զոհել մեր կյանքը հանուն Ադրբեջանի»։ Ինչով եք բացատրում Թուրքիայի արտգործնախարարի այս քայլը, իսկապես աննախադեպ էր այս ակտիվացումը։ Թուրքական կողմը այս պահին ավելի է սադրում իրավիճակը իր գործողություններով եւ նաեւ Ադրբեջանին ավելի է մղում փակուղի ըստ էության, որովհետեւ ինչպես տեսնենք, Ադրբեջանը իր այս գործողությունների հետևանքով արդեն իսկ մտել է փակուղի, ստիպված լինելով անգամ նմանատիպ հայտարարություններ իրականացնել եւ իր դեմ դրամադրել ըստ էության միջազգային միջնորդներին, նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի։ Ինչով է պայմանավորված, բավականին բարդ է ասել, տարբեր գործոններ կարող են լինել, ռիսկի չդիմեմ, ինչ-որ եզրահանգումներ իրականացնելու, քանի որ խորը վերլուծություններ չեմ իրականացրել, ես ենթադրում եմ, այստեղ կարող են կապ ունենալ թե Ռուսաստանի Դաշնության հետ վերջին շրջանում էլի սրացումները Թուրքիայի հարաբերությունների, թե առհասարակ տարածաշրջանում Թուրքիայի որդեգրած դիրքորոշումը վերջին 2016 թվականից հետո ըստ էության այդ հեղաշրջման փորձից, Թուրքիան դառնում է ավելի ագրեսիվ, ավելի իսլամիստական եւ ըստ էության օրակարգ են էլի բարձրացել, կարելի ասել, ինչ-որ պան իսլամիզմի եւ պան օսմանիզմի ու պան թյուրքիզմի խառնուրդ հանդիսացող նոր այսպիսի ազգայնական հիմքով քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, ագրեսիվ քաղաքականություն բավականին բոլոր հարևան երկրների նկատմամբ, այդ թվում նաև ՆԱՏՕ-ի անվանական դաշնակից Հունաստանի նկատմամբ ագրեսիվ քաղաքականություն, եւ այս դեպքում էլ կարծում եմ սա իրենց այս վերջին տարիներին որթեգրվող բավականին անկանխատեսելի եւ ըստ էության ագրեսիվ ու միջազգային հարաբերությունների որևէ կանոն չհարգող այդ քաղաքականությունից բխող եւ նաեւ հայտարարությունն է, նաեւ այստեղ
մեծ դեր ունի այն, որ իրենք փաստացի այս պահին խնդիրներ ունեն բոլոր միջազգային ակտորների հետ։ Պարոն Հովանեսյան, հաշվի առնելով Ադրբեջանի ներքաղաքական լարված վիճակը եւ հայ-ադրբեջանական սահմանին մեկը մյուսին հաջորդող նրանց կորուստները, այս ամենը կարող են նպաստել ազգային փոքրամասնությունների ակտիվացմանը Ադրբեջանի թալիշներ, լեզգիներ, նրանք բարբերաբար իրենց իրավունքների մասին բարձրաձայնում են, կարող են օգտվել այս իրավիճակից։ Այդ ճակատում անկեղծ ասած ես չեմ կարծում, որ այժմ կարելի է սպասել շատ լուրջ զարգացումների, փոփոխությունների, որովհետև ամեն դեպքում այդ ազգային փոքրամասնությունների, այսինքն տեղաբնիկ ժողովուրդների, ավելի ճիշտ է ասել, լեզգիների, ավարների, թալիշների եւ թաթերի դեպքում ազդեցության հնարավորությունները բավականին փոքր են եւ առհասարակ, հա, կազմակերպվածության մակարդակն էլ Ադրբեջանի ներսում իրենց մոտ բավականին փոքր է, բայց իհարկե չի բացառվում նաև նմանատիպ ելքը։ Ես ավելի ընդհանուր եմ ուղղակի սա վերցնում, ինձ թվում է, որ կարծում եմ, որ անկախ ազգությունից Ադրբեջանի հասարակության ներսում տարբեր խմբեր, որքան իրենք ավելի մտան փակուղային իրավիճակ, սկսելու են ավելի շատ ընդդեմ իշխանությունների գործողություններ իրականացնել, գործողությունների փորձեր իրականացնել, եւ դա կարող է բավականին լուրջ իրենց տեսանկյունից սպառնալ այդ երկրի նաեւ ներքին կայունությանը, որովհետեւ ելի եմ ասում, իրենք 10-15 տարի խոսել են մի բան, համոզել են մի բան, բայց հիմա մի քանի օրվա ընթացքում այս գործողություններում երևում է, որ ոչ միայն այդ բանը չկա, իրենց ասած այդ հսկայական առավելությունը, այլ նաև փաստացի իրենք որևէ բան չեն կարողանում անել եւ իրենց ամեն նոր քայլը բերում է իրենց շրջանում ավելի մեծ կորուստների եւ սա իրոք իրենց համար շոկային իրավիճակ է, որովհետեւ ես վստահաբար կարող եմ ասել իրենց ուսումնասիրելով, որ իրենց հասարակությունը առնվազն մեծ մասը իրոք հավատում էր, որ իրենք ունեն այնպիսի հսկայական առավելություն, որ կարող են մի քանի ժամում ճակերտավոր ասած Երևանն ու Ստեփանակերտը գրավել, բայց պարզապես միջազգային հանրությունը չի թողնում, Ռուսաստանը չի թողնում, չգիտեմ, հա, չեն թողնում իրենց պատերազմեն, բայց հիմա կա պատերազմը, ոչ ոք իրենց ձեռքից ըստ էության փաստացի չի բռնել դեռևս ոչ հիմա, բայց իրենք պարտություն են գրում եւ ոչ միայն որևէ խնդիր չեն կարողանում լուծել, այլ նաեւ այս հսկայական անհամեմատելի կորուստներ են գրում եւ սա իրոք իրենց հասարակության շրջանում շոկային իրավիճակ է առաջացրել, որը առայժմ մի փոքր իշխանությունները կարողանում են մեղմել բավականին լայնամասշտաբ ապատեղեկատվությունների տարածման միջոցով, այդ թվում իբր հայկական բանակի իրենց այդ նշած հարյուրավոր կորուստների, հա, ինչ որ թիվը անընդհատ ավելացնում են ամեն անհաջողության հետ, թիվը կրկնապատկում, երապատկում են, փորձում են այդ միջոցով ինչ որ կերպ բալանսավորել իրենց այդ ներքին հուզումները, բայց անգամ չնայած դրան ամեն խոշոր այսպիսի տապալման հետ բնակչության շրջանում ավելի է մեծանում դժգոհությունը իշխանությունների հանդեպ։ Ադրբեջանում ջրային պաշարների նվազումը նոր խնդիր չէ, բայց վերջին շրջանում կարծեք այդ խնդիրը բավականին սրվել է։ Ադրբեջանի որոշ բնակավայրեր այժմ անգամ խմելու ջրի խնդիր ունեն։ Այս սրացումների օրերին որոշ հայ փորձագետներ կարծիք հայտնեցին, որ Ադրբեջանի Թիրախում ոչ թե Տավուշի մարզն է, այլ Արցախի Քարվաճարը եւ Սարսանգը։ Քարվաճարի աղբյուրները եւ Սարսանգի ջրամբարն այս պահին կենսական նշանակության Թիրախներ են Ադրբեջանի համար եւ բացառված չէ, որ առաջիկա օրերին նրանք կայծակնային հարձակման փորձ կանեն, այսպիսի տեսակետ է հնչել։ Դուք ինչ եք մտածում այս մասին։ Անկեղծ ասած չգիտեմ ով է այդ տեսակետը հնչեցրել, սակայն իրենք ոչ միայն այս պահին կայծակնային որևէ գործողություն իրականացնելու հնակություն եւ հզորություն չունեն, այլ նաեւ իրենք ստիպված են այս պահին դեռևս մտածել այս խնդրի տակից դուրս գալու մասին։ Ես չեմ բնավ նշում, որ Ադրբեջանը կազմակերպվել է, կապիտուլացվել է, հա, ինենք բնականաբար ունեն դեռևս որոշակի ուժեր, հա, որոնցով կարող են մեզ վնաս հասցնել, բայց մենք էլ ցույց տվեցինք, որ մենք ունենք
իրենց ավելի շատ վնաս հասցնելու կարողություն, այստեղ խնդիրը ռիսկերի հաշվարկման մեջ է, ոչ թե գերագնահատելու կամ թերագնահատելու։ Եթե այս մի դիրքում, այս մի հատվածում իրենք ունենում են հսկայական կորուստներ և չեն կարողանում դա մարսել, ապա որքանով է իրենց տեսանկյունից տրամաբանական մեկ այլ տեղում գնալու սադրանքի, որովհետև այդտեղ էլ անհաջողություն կրելու դեպքում, ինչի ռիսկերը բավականին մեծ են, որովհետև հիմա բոլոր տեղերում էլ սպասված է և բոլոր քայլերը նախազգուշական իրականացվել են, որ ադրբեջանական կողմի հնարավոր սադրանքը անմիջապես կանխվի, ուժեղացված է ծառայությունը, և որքան է հավանական, որ իրենք այդտեղ էլ միանգամից չեն ձախողի, և այդ դեպքում արդեն անգամ կարելի է խոսել, եթե ոչ փլուզվելու, ապա ներիշխանական կոլապսի մասին Ադրբեջանում, և չեմ կարծում, թե անպատրաստից իրենք նաև հավելյալ այլ տեղերում այդ ռիսկի գնալու ճանապարհը կընտրեն, բայց իհարկե չբացառենք էլ նման սադրանքների հավանականությունը, դրա համար եմ նշում, որ գիտակցելով այդ ամենը, բնականաբար զինված ուժերը բոլոր տեղերում մարտական ծառայությունը լրիվ պատրաստականության վիճակի են բերել, ամրապնդել են դիրքերը և շատ ուշադիր հետևում են ադրբեջանական կողմի ցանկացած շարժին և յուրականչուրս էլի հոգեբանորեն պետք է պատրաստ լինի ցանկացած հնարավոր զարգացման, բայց ամենայն դեպս էլի վերլուծելով փաստերը և Ադրբեջանում տիրող իրադրությունը, ես կարծում եմ, եթե իրենք միանշանակ վաղ թե ուշ փորձելու են, այսպես ասած, հետ բերել իրենց կորցրած հեղինակությունը, իրենք միշտ փորձեր իրականացնելու են, առայժմ այս հատվածում են իրականացնում և ձախողվում, սակայն ես ենթադրում եմ ավելի հավանական է, որ տեսնելով նմանատիպ զարգացումները, իրենք կաշխատեն ամեն հնարավոր կերպով պաուզա վերցնել և պատրաստվել իրենց հաջորդ սադրանքին, հաշվի առնելով այս մեկում իրենց կրած լուրջ պարտության բոլոր պատճառները խորքային առումով, թեկուզ իրենց ներսում, այդ ամենը չհայտարարելով, բնականաբար չեն ընդունի իրենց պարտությունը իրենք։ Ստեփան, դուք կանխեցիք իմ հարցը, բայց այնուամենայնիվ ուզում եմ ճշտել, ինձ զարգացումների սպասենք, ինչպիսի անակնկալներ կարող են մատուցել մեզ մեր հարևանները, թե նրանք այլևս մեզ համար արդեն շատ կանխատեսելի են։ Էլի, չգերագնահատենք մեզ, հա, ամեն դեպքում ճիշտ է ռիսկերը հնարավորինս իրականությանը մոտ հաշվարկել է, բայց սա ամենևին գերագնահատում չէ, այս պահին իրենք չունեն մեզ որևէ անակնկալ մատուցելու կարողություն կամ հնարավոր, այսինքն անակնկալ բառից բուն իմաստով, հա, հիմա ցանկացած տեղը, ինչպես նշեցի, ցանկացած հատվածում սպասված է իրենց կողմից ցանկացած գործողություն, ընդհանուր մինչև իրենց արսենալում եղած բոլոր տեսակի զինատեսակների օգտագործումը, այսինքն այդ սցենարները բոլորը բնականաբար հաշվարկված են և հաշվի առնված են, ու արդեն իսկ ընթացող ռազմական գործողությունների ընթացքում անակնկալ գործողություններ չեն կարող լինել, որովհետև բոլոր տեղերում դրանք սպասված են առնվազն զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության, և ես վստահ եմ հաշվի առնելով էլի փաստերը այստեղ այս հատվածում, Տավուշի հատվածում իրականացված և իրականացվող փայլուն գործողությունը, որ մյուս տեղերում ևս հայկական բանակը ունի կարողություն Ադրբեջանի զինուժին բավականին լուրջ վնասներ հասցնելու, և ադրբեջանական կողմը, կարծում եմ, չնայած հայտարարություններին, այդ բոլոր ռիսկերը արդեն փորձում է հաշվի առնել և ելքը գտնել այդ ռիսկերը հաշվի առնելով։ Պարոն Հովհաննեսյան, միջազգային արձագանքները որքան էին համարժեք այն իրավիճակին, որը տիրում էր հայ-ադրբեջանական սահմանին, հատկապես լայն քննարկվում է ՀԱՊԿ-ի և մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի պահվածքը, համարժեք էր դա իրավիճակին, թե ոչ։ Անկեղծ ասած, իհարկե ՀԱՊԿ-ից կարելի էր սպասել ավելի, այսպես ասած, էութենական անդրադարձ, որովհետև դա ազդեցության կոչ էր երկու կողմերին, հանգստության, հանդարտության և այլն, բայց ամեն դեպքում, ինչպես միշտ նշել եմ, ՀԱՊԿ-ը
ինքը ավելի շատ որպես ռազմաքաղաքական դաշինք Ռուսաստանի եւ անդամ մյուս երկրների միջև երկկողմ հարաբերությունների վրա հիմնված դաշինք է եւ այստեղ առաջնայինը Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումն է, իսկ Ռուսաստանի Դաշնությունը ընդհանրում եմ ելնելով իր դիրքից, միջնորդի դիրքից այս հակամարտության ընթացքում հանրային հայտարարությունների մակարդակում փորձում է չեզոք մնալ, թե որքան է դա ճիշտ, որքան է սխալ, դա մի քիչ այլ հարցության հարց է, որովհետև ես այդ ոլորտի մասնագետը չեմ, որպեսի մասնագիտական գնահատական տամ, ի նկատի ունեմ Ռուսաստանի տարածաշրջանային քաղաքականության, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մասով ինգուցե նաև, բայց ամենդեպս այդ հակամարտության շրջանակներում փորձում են ԵԱԿ-ի Մինսկի խմբի ամենախագահ երկրները չեզոք մնալ եւ երբեմն այո, այդ չեզոքությունը լինում է ի հաշիվ օբյեկտիվության, այսինքն ակնհայտ նույնիսկ եթե երևում է, որ մի կողմն է ագրեսորը, միևնույն է հայտարարությունը չեզոք երկկողմ բնույթ է գրում։ Ես այստեղ կարող եմ նշել հիմնական խնդիրը։ Իրենք հիմա ինչ են ասում, ասում են, որ ձեր կողմից կա հայտարարություն, իրենց կողմից կա հայտարարություն, մենք որտեղից իմանանք, որ կողմն է իրականացնում խախտումները առաջինը։ Ըստ այդմ բոլորիդ կոչ են կանում հանգստություն ապահովել, որը վերաբերում է ինչպես բոլորիդ, այդպես էլ առանձնապես յուրաքանչյուրին։ Ըստ այդմ սա հերթական անգամ ցույց է տալիս, որ հրադադարի վերահսկման այդ մեխանիզմների ներդրումը հրամայական է, որովհետև միայն տեխնիկական համակարգը կարող է նաև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահներին 100%-անոց տեղեկատվություն տալ, թե այս կամ այն հատվածում որ կողմը առաջինը կրակեց, որտեղից կրակեց եւ որ կողմը գնաց սադրանքի եւ որ մի կողմերից որ մեկը դիմեց պաշտպանողական գործողությունների։ Պան Հովհաննեսյան, այդ հարցը սահմանային միջադեպերի վերահսկման մեխանիզմի խնդիրը կարծեք Վիեննայում, Սանկտպետերբուրգում բավականին ակտիվ շրջանառվում էր, ինչ որ ժամանակ կարծեք ավելի պասիվ էր թեման քննարկվում։ Կարող ենք հուսալ, որ բանակցային գործընթացում առաջիկայում դա կրկին կդրվի սեղանին եւ սահմանային միջադեպերի վերահսկման մեխանիզմները իսկապես կկիրառվեն նման միջադեպերից խուսափելու համար։ Ես միանշանակ հայկական կողմը բարձրացնելու եմ այդ հարցը։ Եվ հիմա միանշանակ հաշվի առնելով Իլհամ Ալիևի հայտարարությունը, մեր դիրքերը անհամեմատելիորեն ամրապնդվեցին եւ դա պետք է օգտագործել, որովհետեւ Իլհամ Ալիևի հայտարարությունը չակերտավորացած բավականին նվեր էր, հա, ինքը այնտեղ այնքան խնդրահարույց հայտարարություններ իրականացրեց, որ դրանք հնարավոր է, պետք է եւ հուսով եմ ու վստահ եմ, որ կօգտագործվի, բայց այստեղ այլ հարց է, մենք այս իրավիճակում երբ կվերականգնվի բանակցային ֆորմատը եւ սկզբում ինչ հարցեր կքննարկվեն, ինչպես դա կընթանա, որովհետեւ ամենայն դեպս այս պահին այս իրավիճակում Իլհամ Ալիևը ըստ էության հայտարարել է բանակցություններից Ադրբեջանի հրաժարվելու մասին, նշելով, որ իրենք միայն մի հարցի շուրջ են պատրաստ քննարկումներ իրականացնել, ինչը իհարկե անիրատեսական է եւ երբեք նման բան հնարավոր չէ, որ լինի, ոչ Հայաստանի, ոչ Արցախի հանրապետությունները դրան կհամաձայնեն, ոչ էլ դա անգամ ԵԱԿ Մինսկի խմբի ամենախագահ երկրներին ձեռնտու հայտարարություն է, որովհետև այդպիսով Իլհամ Ալիևը ամբողջությամբ ջուրն է գցում վերջիններիս 25-30 տարվա աշխատանքը եւ հայտարարում, որ ստեյության անիմաստ են աշխատել Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան այսքան տարի, ու Ադրբեջանը այսուհետ էլ խախտելու է ձեռք բերված եւ ձեռք բերվող բոլոր պայմանավորվածությունները։ Այսինքն դա կարող է հիմք դառնալ նաեւ ձևաչափի փոփոխության պահանջի ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի կողմից կոնֆլիկտը վերահսկելու։ ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը ոչ թե վերահսկում է, այլ միջնորդական առաքելության մասով։ Կհասնում, այո, ֆորմատի փոփոխություն, ձևաչափի փոփոխություն, անկեղծ ասած չգիտեմ, ես հուսով եմ ամենայն դեպս, որ Արցախյան հիմնարարցի արձում կհասկանան ի վերջո, որ նաև Արցախը պարտադիր պետք է նստի բանակցային սեղանին, բայց այս պահին, քանի որ մի փոքր այլ իրավիճակի հետ գործ ունենք, հենց Հայաստանի Հանրապետություն, Ադրբեջան, հա, պետական ճանաչված սահմանին,
արդական գործողությունների առաջին հերթին այս հարցերը կարծում եմ նաև կքննարկվեն։ Եվ ես հույս ունեմ, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները ևս հետևություններ կանան սրանից և կստիպեն ադրբեջանական կողմին գնալու զիջումների այդ մասով, այսինքն համաձայնելու հրադադարի վերահսկման մեխանիզմների ներդրմանը, որովհետև որքան էլ Իլհամ Ալիևը նմանատիպ հայտարարություններ իրականացնի, հա, վաբանկ գնալով, հաշվի առնելով իր նաև ստեղծած ներքաղաքական բարդ իրավիճակը, որևէ երկիր վակուումի մեջ չի և չի կարող լիարժեք կտրված քաղաքականություն իրականացնել, անտեսելով այդ թվում միջազգային ակտորների շահերը տարածաշրջանում և Ադրբեջանն էլ համենայն դեպս այդ պետությունը չէ, չնայած նավթի, գազի և այլ բաների առկայությանը, որը կարող է ամբողջությամբ անտեսել Ռուսաստանի Դաշնության, Միացյալ Նահանգների և Եվրոպական Միության շահերը ու դիրքորոշումները այս տարածաշրջանում ու իրականացրել իր հայտարարած այդ ագրեսիվ քաղաքականությունը բառացիորեն։ Մյուս կողմն էլ իհարկե այն է, որ հայտարարություն իրականացնում է, բայց փաստացի գործողությունները ցույց են տալիս, որ իր այդ ագրեսիվ քաղաքականությունը շուռ է գալիս իր դեմ և բավականին լուրջ զախողումներ է կրում Ադրբեջանը ամեն հաջորդ քայլի հետ։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, որ ձեր բազմազբաղ գրաֆիկում ժամանակ գտաք նաև մեր հարցերին պատասխանելու։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ մեր առցանց հյուրասրահում տեսակապով միացել ենք այս պահին իջևանում գտնվող Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ Տարոն Հովանիսյանի հետ։ Զրույցը վարեց Ալիսա Գևորգյանը։ Հաջողություն։